Ունի օրգանիզացիայի Սակյանից Մուրացյանու Չմդեգին, Ռանտոմ Ղանց Բատոն Մավան ու Մերոբի Շուրմա, Սամազդան, Սամազ, Սամազդախուտ դրենշի, Վերիպով այսետի դրեր ու դեսանց մաս ուպրեմա եկրեմոնա չայետարեմինը հագլումի։ Չյոնի օրգանիզացիայի Սակյանիտ ադա պիրադատ չեմի Սակյանիտ ու ացխադե պրոտեստ ռատա արճատադե ստպինիշի եկս մայիս հագլումի, իմիտոն գրոմ ես թվե չեմ դույսած դաբանտոնի ուրիստույսած արիս իս թվե դա իս դրիեբի ու դեսած չյոնի շվինեբի ու մոցկանոտ չակրուցես կարակիս կուչևշի։ Պարուլ դա ուշվատ ռոյս ռելիգի ուրիտ չյատույս վիրպասի դղե կադակցիոս ամկլելեմիս դղետ դա պոլիցինիս դղետ գամուած գատոտ դիտի մալովա։ Ջերկի դետ հետ չյատ մոսապիքրը բելիկով հրա պրոտեստի դար ուղորդու գամուխատոտ գինդար ու ես պրոտեստի գոս զալիան ձլիերի դա պիքրով մերաբիշուց արջավատ արեբինեպտ արանայր աղլումս եկուշի։